Այժմ գտնվում եմ իմ կաբինետում, որտեղ ես կարող եմ նայել իմ եկամուտները։ Ես 8 անգամ հաստատեցի տնօրենի ստատուսը եւ այժմ տեսեք, ես արդեն իսկ հաստատված կոչումը իմ տնօրենն է։ Ստացել եմ 173,915 դրամ իմ 21 օրվա եկամուտը։ Ի դեպ 173,000 ստացել եմ հենց հունվարի 5-ին եւ այժմ հունվարի 25-ին ստանում եմ մի ամսվա մեջ 2 անգամ եկամուտ եւ 495,000 իմ պարգևավճարը, տեսեք աղջիկներ ջան, 668,915 դրամ։ Դիրե չէ, աղջիկներ, տարոսը մաղթում եմ բոլորիդ, սա իմ 21 օրվա եկամուտն է։ Եթե հաշվենք մեկ ամսում ես ստացել եմ 840,000 դրամ եկամուտ, այնպես որ տարոսը մաղթում եմ իմ ուժեղներին, տարոսը մաղթում եմ բոլոր նրանց, ովքեր